մեր հոգևոր ընթացքին շատ կարևոր մի այդպես մեսեջ կամ ուղերձ էր սա բոլոր նրանց հավատացյալներին եւ թե հոյուներին, ովքեր որ այսօր որոշակիորեն դրսևորում են իրենց հավատքը։ Զուգահեռ պիտի ասեմ, որ բավականին շատ համարներ ենք ընթերցելու եւ ուզում եմ, որ պատրաստ լինեք նաեւ Աստծո խոսք ունենաք ձեռքի տակ, անպայման ինձ հետ միասին թերթելու համար որոշ համարներ, որոնք առանձնացրել ենք, եւ այդ համարների շուրջ պետք է մենք խորհրդացենք։ Եվ այսպես, ինչով եմ ես պայմանավորել այդ նյութը եւ ինչի է դա խիստ անհրաժեշտ։ Խոսքը գնալու է ընդհանրապես Քրիստոսում անհատականությունը մարդու պահպանելու մասին, որում բացարձակապես ես չեմ կասկածում, որ դուք ձեր անհատականությունը վաղուց արդեն ճանաչում եմ, 1 տասնյակ չէ, 2 տասնյակ չէ, այդ տարիներ շարունակ փորձված լինելով, ասենք այս հոգևոր ընթացքի մեջ դուք բավականին լուրջ հաստատում ունեք այդ առումով։ Մենք երկար ժամանակա քայլում ենք միասին հոգևոր կյանքի մեջ, եւ ես այդ վստահությամբ եմ, որը խոսում եմ։ Իսկ մյուսների համար, որոնց համար դեռևս անհրաժեշտություն կա, որ այս ամենի մեջ հաստատվեն, դա էլ պատճառը, որ ես այս նյութը տեղադրելով ուզեցի, որ անպայման մեր մյուս ունկնդիրները, որոնք վերջերս են միացել կամ վերջին տարիները, մի քիչ ավելի խորամուկ լինեն այն ընթացքին, որը մենք այսօր որդեգրել ենք ու գնում ենք այդ ճանապարով։ Եվ այսպես առաջին հարցը այդ նյութի մեջ հետևյալն էր. անհատը և եկեղեցին։ Երբեք այդ միտքը մենք չենք արծարծել, ու դա ընդհանրապես խորթ է մեր համար, որ եթե եկեղեցի, ուրեմն նշանակում է, որ մարդը եկեղեցում իր անհատականությունը կորցնում է, նման բան չկա։ Եվ Սուրբ Գիրքը մեզ միանշանակորեն զգուշացնում է դրանից, որպեսզի մեզանից ոչ մեկը հանկարծ կախարդված չլինի։ Գաղատացից թղթում Պողոս Առաքյալն ասում է. «Ով անմիտ գաղատացներ, ով ձեզ կախարդեց»։ Սա նշանակում է, որ ինչ որ մի օրենքի վարդապետ կարողացել էր մի ամբողջ եկեղեցու անհատականությունը խլել նրանցից, և այդ անհատները դարել էին ամբող։ Ցավոք սրտի դա կա, և մեր օրերում դա շատ մեծ տարածում է գտնում, որ մարդիկ, որոնք աշխարհում թերևս անհատներ էին, հանկարծ եկեղեցում պարալիզացվում են և իրենց անհատականությունը կորում է, և իրենք ամբողի մեջ են իրենց տեսնում և սկսում են ապրել ու շարժվել ամբողային, ասենք, տրամաբանություններով։ Հենց սկզբից ես ներկայացրել եմ այդ խնդիրը այդ նյութի մեջ, որ անհատը ընդհանրապես եկեղեցու մեջ այնինչ, որ Աստված իր կյանքում արել է, առավելագույն էս մյուսների շնորհիվ նաև ինքը կարող է և հոգևորապես աճել, և նույնիսկ հակառակ առումով, եթե առողջ միջավայրում չի, ինքը կարող է նահանջել և ավելի մեծ մոլորությունների մեջ գնալով ճահճանալ, և որ, ինչպես ասացինք, միջև իսկ այն աստիճան, որ արդեն հակառակորդը ամբողջ եկեղեցին հնարավոր է կախարդած լինի։ Երբ որ մենք անդրադառնում ենք անհատին եկեղեցու մեջ գտնվելու իր կարևորությունն ենք շեշտում, միանշանակ մենք անհատի իրավունքների և պարտավորությունների մասին ենք խոսում։ Եվ եթե ուշադիր լսել եք, իմ ամբողջ նպատակն է եղել, որ անհատը կարողանա իր հոգևոր կյանքի սրբության, մաքրության համար դիմագրավել այն բոլոր մարտահրավերներին, որ կարող են նույնիսկ այդ եկեղեցում իր նկատմամբ ցուցաբերվի, ինչու՞ չէ, նաև բոլորի նկատմամբ ցուցաբերվի։ Եթե հիշում եք, նյութի մեջ ներկայացրել են, որ Պողոս Առաքյալը և նաև ինքը Տեր է սկզբում, ասում է, որ Փարիսեցիների սովորեցրած երկրպագությունները մարդկային երկրպագություններ են, վարդապետություններ են, սովորություններ են, և այլն, և այլն։ Եվ Տերը անվանում է, որ զուր է նրանց երկրպագությունը։ Այսինքն, մենք ավետարանից իմանում ենք, որ կա զուր երկրպագության դրվածք կամ կարգ, որը Աստուն բոլորովին էլ չի փառավորում։ Եվ ինքը Պողոս Առաքյալը նույնիսկ ինքն էլ մտահոգված է, որ զուր չաշխատի, որովհետև օդը զարնուղի պես չի գնում, և զուր պաշտամունքի այդպես իմիտացիա, տպավորություն հանկարծ չթողվի։ Պողոսն ասել կուզի, որ ինքն արդյունք ա ուզում, և դրա համար մենք պետք է կարողանանք դա տարբերել։ Ինչպես տարբերել, մենք իսկապես Աստծուն հաճելի երկրպագության ընթացքի մեջ ենք, թե այն գնահատականը, որ տրվել է, որ մարդկային վարդապետություններ և զուր երկրպագության ընթացքը ինչ-որ եկեղեցիներում։ Դա կա, և հիմա մեզանից յուրաքանչյուրը պետք է ինքը այս հարցին պատասխանի. արդյոք ինքը գտնվում է մի տեղում, որտեղ վարդապետությունը, որը մատուցվում է Սուրբ Գրային, չի, երկրպագության կարգը չի համապատասխանում Աստծո խոսքին, հետևաբար ոչ այդ երկրպագությունը և ոչ էլ, ասենք, ընդհանուր հոգևոր
ընկալումները իր չի համապատասխանում Աստծո խոսքին եւ ինքը պետք է որոշում կայացնի տարբերելու համար, որ կամ պետք է այդպես շահունակի, կամ էլ պետք է իր կենթանի երկրպագության այդպես ձգտումը բերի նրան, որ վերջ-վերջո Տերից ունենա առաջնորդություն, ինչպես ինքը ընդանա։ Հարմարվել թե չհարմարվել, այս խնդիրը կա։ Անհատ լինող անձը չի կարողանում հարմարվել։ Եվ դրա մասին մենք բազմաթիվ անգամներ արդեն խոսել ենք, որ մարդիկ կան, որոնք շատ անգամներ մտածում են այդ եկեղեցիներում ինչպես իրենց դրսևորեն, եւ ես գիտեմ ձեզանից շատերի մոտ էլ այդ հարցերը միշտ եղել են, որովհետեւ Աստծո Սուրբ Հոգու կատարյալ ներգործությունը շատ հաճախ բացակայում է, որովհետև Պողոսն էլ ասում է, որ Աստծո շնորհքը պարապ տեղը չընդունեք, ստացվում է, որ Սուրբ Հոգով մկրտվում են մարդիկ, բայց Սուրբ Հոգու հետ վարվելաձև չգիտեն, Սուրբ Հոգու ներգործությունը իրենց կյանքում թույլ տալ չեն կարողանում, հետևաբար մի տեսակ իրենց պարգևն անգամ Աստծուց ստացած լինելու, մի տեսակ պարապ է մնում, չի աշխատում, չի գործում։ Ուրեմն ոչ միայն զուր պաշտամունքա, որովհետև մարդկային վարդապետություններ կան, ավանդություններ, չոր օրենքներ կամ չգիտեմ սկզբունքներ, այլ նաև Սուրբ Հոգին էլ, որ նույն այդ մարդիկ հնարավոր է ստանում են, չի գործում, չի աշխատում։ Հիմա նաև այդ հարցը բարձրացրեցինք, մնալ այդ եկեղեցում, թե չմնալ այդ եկեղեցում, եւ առաջ անցնելով ասեմ ձեզ, որ մի քանի հարցերի պատասխանելով, որ մենք կարող ենք հստակեցնել անհատը հիմա մնա, թե չմնա այդ եկեղեցում, եւ դրա մասին էլ խոսել ենք, որ եթե անելանելի մի ինչ-որ վիճակ ստեղծվել, որ արդեն հնարավոր չէ լինել, որն է դա եւ ինչպես վարվի անձ, օրինակ Սարդեսի եկեղեցու համար, որ կարդում ենք հայտնության գրքում, այնտեղ պարզ գրված է, որ այդ եկեղեցին մեռած է ըստ էության, եւ դուք հիշում եք, որ հրեշտակները ասեցին Հիսուսի գերեզմանին այցի եկած կանանց, թե ինչու են նրանք ողջ մեռելների մեջ փնտրում։ Եվ շատ հաճախ մարդիկ, որոնք հայտնվում են այս կամ այն եկեղեցիներում, այս հարցը իրենց առջև շատ սուր ձևով չեն դնում։ Արդյոք իրենք ուզում են կենթանի Քրիստոսի հետ հաղորդ լինող միջավայրում լինել, թե ուղղակի մեռած վիճակում։ Ես պատահական չեմ համարում իմիջիայլոց, որ պաշտոնական առաքելական եկեղեցիները իրենց քարեղեն շինություններով շատ անգամ գերեզմաններով են շրջապատված։ Իհարկե առաքելական եկեղեցին բնութագրում է այդ քայլը որպես թե այդ հոգիները, որ թաղվում են եկեղեցիներին մոտ, այն հույսով ու հավատքով են թաղվում եկեղեցիների մոտ, այդ քարե շինությունների մոտ, որ Տիրոջ երկրորդ Գալստյանը հարություն պիտի առնեն, որ դա է եկեղեցին, որ ննջած են այդ բոլորը, եւ այդ տեղից հարություն պիտի առնեն։ Սա միամիտ մոտեցում է իհարկե, բայց այն, որ այդ գերեզմանոցներում այդ եկեղեցիները կան, սա արդեն ինքը հուշում այն մասին, որ արթուն հոգևոր մարդը չի կարող դա եկեղեցի անվանել, որտեւ Տերը մեռելների Աստվածը չէ, կենդանիների։ Եվ դրա համար Սարդեսի եկեղեցու մասին ասում է այդ մասին, որ գիտեմ քո գործերը, որ անուն ունես թե կենդանի ես, բայց մեռած ես, արթուն եղիր և հաստատիր մնացածներին, որ մեռնելու մոտ են, որովհետև քո գործերը կատարյալ չգտա Աստծո առաջին։ Եվ նաև ներքևում ասում է, բայց մի քանի անձիկ ունես Սարդեսի մեջ էլ, սրա մասին ես խոսել եմ, էլ բառը ես ձեզ ներկայացրել եմ, որ ինչպես որ Սարդեսում, նույնպես նաև մնացած մյուս եկեղեցիներում էլ, կամ մյուս քաղաքներում էլ ինքը Տերը ունի իր սուրբերը։ Բայց այնուամենայնիվ հակված եմ ընկալելու, որ սա խոսքը գնում է նրա մասին, որ Սարդես քաղաքի մեջ են իրենք, եւ ոչ թե մեռած տեղում։ Իհարկե երկու տեղում մենակ Սուրբ Գրքում հայտնության գրքի եկեղեցիների մեջ կտեսնենք, որ քաղաքի անունը երկու անգամ է գրվում, մեկը սա է, մյուս բոլոր դեպքերում մենակ մի անգամ է գրված։ Հիմա սա այն պահն է, որ այդ հոգիները չեն կարող պարզապես լինել մի միջավայրում, որտեղ գրված է մեռած են, մնացածներն մեռնելու մոտ են։ Ինչպես կարող է կենթանին մեռելների մեջ գտնվի։ Եվ առնվազն այստեղ, որ գրված է մի քանի անձիկ ունես Սարդեսի մեջ, էլ ես կարողանում եմ հասկանալ, այդ մի քանի անձիկը կարող են 2-3-ը լինել, ինչպես մինիմալ թիվը մենք տեսնում ենք, Տերն ասում է, ես ընտեղ եմ, 2-3-ն էլ կարող են եկեղեցի լինել, եւ շատ հաճախ այդ հարցն են տալիս, բայց այդ դեպքում, եթե եկեղեցու կարևորությունը շեշտում ենք, բա անհատները, որոնք եկեղեցուց դուրս են, բա նրանք չեն կարող մենակ մնալ, քիչ հետո դրանում մենք կհամոզվենք։ Եվ սա շատ լուրջ վարդապետական մոտեցում է, որը ձեզ պատրաստում եմ մատուցել։ Եկեղեցու խորհուրդը ավելի ակտուալ է, եւ եկեղեցու խորհուրդը չպահպանելը ուղղակիորեն նսեմացնել է նշանակում եկեղեցու այդ ինստիտուտը, որի մեջ այն վտանգն է, որ անձնավորությունը կկորցնի հաստատ իր փրկությունը։ Դրա մասին դեռ կխոսեմ։ Եվ նաեւ խոսել ենք այդ մասին, որ
ինչպիսի որակներ պետք է ունենա հոյվը։ Հոյվը պիտի լինի անկողմնակալ, վարդապետության հստակ գիտակցում ունենա ժողովրդին ճիշտ ժամանակին վարդապետական սկզբունքներով դասիրակելու, սովորեցնելու, հոգևոր կերակուր տալու ճիշտ ժամանակին, որպես Աստծո տնտես։ Ինքը չի կարող կողմնակալ լինել, ինքը պետք է արդար լինի բոլոր որոշումներում, անաչար լինի և անգամ իրա հասեին էլ, եթե որևէ խնդիրներ կան, հոշարաբար, խոնարաբար պիտի ընդունի, եթե ինչ-որ հարցերում շիտակ չի եղել։ Եվ ճշմարիտ եկեղեցու հատկանիշների մասին ենք խոսել, չենք ասել այն մասին, որ հրաշներ, բժշկություններ, գանձանակի առատություն կամ չգիտեմ այնտեղ պարգևների առատ գործածություն եւ այլն, դրանք պետք է չափանիշ համարել կամ եկեղեցու մեծ լինելը պետք է չափանիշ համարել, որ դրանք արթուն եւ ճշմարիտ եկեղեցներ են, եւ մի կարեւորագույն հատկանիշ ենք ընդգծել։ Այդ հատկանիշը մեղքի նկատմամբ ունեցած վերաբերմունքն է և հետևողականորեն ամբողջ եկեղեցով մեղքի դեմ պայքարելը։ Եթե սա չկա, այդ եկեղեցին ճշմարիտ եկեղեցի չի։ Ըստ էության, եթե նույնիսկ եղել է անկումը ապրել, ապա այդ թերությունը պետք է շտկվի։ Մեղքի նկատմամբ անհանդուրժողականությունը, ինչպես ասացինք, պետք է բոլոր մակարդակներում լինի, շարքային հավատացյալներից մինչև սպասավորները, որովհետև Աստծո դատաստանն իրա տանից պիտի սկսի, և դուք ձեր իրավունքները պաշտպանելու համար նաև պիտի իմանաք, որ որպես անհատներ թույլ չպիտի տաք, որ հանկարծ ընկած հովվի կամ չգիտեմ որևէ մեկի ծառայությունը ձեր վրա ներգործի, որովհետև հնարավոր է չար վատ հետևանքներ լինեն, որովհետև ասել ենք այդ մասին, որ իսկապես տարբեր ոգիներ կան, որոնք կարող են մի հովվի վրա կարող է իջած լինի հմայության ոգի, ժողովուրդը հմայվում են իրանով, մեկ ուրիշի վրա կարող է իջնել, ասենք, դատաստանի կամ ժողովրդին վախի ու սարսափի մեջ պահելու, ասենք, ոգի, և հոյվը հնարավոր է այդ ընդգծվածությամբ անընդհատ ինքը քարոզի, և այլն և այն, սա տեսողությունն է, որ պետք է հոգևոր աճ ունեցած անձը կարողանա սրանք տեսնել։ Եվ մենք ընդհանրապես չմոռանանք այդ կարևոր հանգամանքը, որ աշակերտները մինչև Սուրբ Հոգով մկրտվելը մեր նման մարդիկ էին և միշտ ենթակա էին իրենց էգոին, իրենց եսին տեղ տալու։ Դուք հիշում եք, որ մի առիթով եղավ, որ ուրախացած եկան և Տերն ասեց՝ մի ուրախացեք, այլ ուրախացեք, որ ձեր անունները երկնքում գրված է, և շաունակեց, որ ինքը տեսնում էր Սատանային կայծակի պես անդունդը գահավիժելիս, այսինքն ուզեց ասի, որ այդ ուրախության հեղինակը ձեր մարմիններ, ձեր շունչներ կամ էլ անօրեններ, որը հիմա ձեր ծառայությունով ձեզ ուրախացրել է, որ տեսեք ինչ արդյունք եք ձեր բերում դուք, այլ դրանցով մի ուրախացեք, ուրեմն կան ուրախություններ, որոնց ակունքները Տերիցը չեն, և եթե մենք տեսնում ենք ցնծության, ուրախության իմիտացիաներ, միանգամից չտրվենք, որ ահա տեսնում եք ինչ միջավայր է, բոլորը երկնքում են, բոլորի ոտքերը ամպոտ են, տենց բան չկա։ Երկրորդ դեպքում մենք առաքյալներին տեսնում ենք դարձյալ վրիպելիս, երբ որ իրենց չընդունեցին և ինչ ուզեցին իրենք, որ երկնքից կրակ իջնի և այդ գյուղը կրակով այրի, և Տերն ասես չգիտեք ինչ հոգուցեք, այսինքն դուք ես պահին միանգամից ընկանք մի ոգու ազդեցության տակ, և հիմա ձեր արտաբերած խոսքերը դուք չգիտեք ինչ հոգուցեք խոսում, ինչպես որ Պետրոսն էլ շատ պարզ հոր հոգին իջավ իրա վրա և ինքն ասես դու ես Աստծո Քրիստոսը, բայց քիչ հետո ինքը պետք է ներգործություն կրեր հակառակորդի, և պիտի Հիսուսին ասեր, որ քավլիցի քեզ չի դա պատահելու, դու չես խաչվելու, և այլն, և Տերն ասեց յետից գնա Սատանա։ Սա է մարդը, խղճուկ մի արարած, եթե Աստծո հոգին մեզ չպահի, եթե Աստծո հոգին և իրա խոսքը մեզ չառաջնորդի, մենք ենթակա ենք մի դեպքում ուրախանալու ունային բաներով, որոնք Աստված չի ուզում դրանցով ուրախանանք, մյուս դեպքում էլ մենք հնարավոր է ինչ-որ ոգիների ներգործում կրենք և մտածենք, որ իբր Տերի աշակերտները մտածում են, որ կարող են Եղիայի պես կրակ խնդրել և այդ կրակը կիշնի իրանց բոլոր նրանց, ովքեր որ չեն ընդունում, իրանց բոլորին վառի։ Սրանից բխող հաջորդ նյութն եմ ուզում ասել, որը մոտ ժամանակում է, այսինքն պիտի ներկայացվի, որը կապված է այս ամենի հետ, Աստված մարդուն տալիս է գիտություն, Աստված մարդուն տալիս է գիտություն, սա հիմիկվա նյութը չէ, ուղղակի ես ամփոփում եմ այս նյութը, և այստեղ կանգ առնում, որովհետև հիմա ես քիչ հետո պիտի խոսեմ դարձյալ եկեղեցու մասին, որի մասին ես խոսել եմ ժամանակներ առաջ YouTube-ում, դուք եկեղեցի վերնագրով կտեսնեք քարոզ, կարող եք հանդիպել, լսել, բայց հիմա ես հատկապես ուզում եմ խոսել նրանց մասին, ովքեր որ իմ քարոզը հնարավոր է սխալ ընկալած լինեն, որ եթե կամ եղբայրը անհատականության է մղում, ուրեմն եթե ես մերժում եմ ես կամ այն եկեղեցին ճիշտ եմ անում, որ չեմ գնում, և այլն, հիմա հարցի մյուս կողմն ենք նայում, որ շատ հաճախ մարդիկ իրենց սրտի, իրենց տրամադրությունների
դրամատուրգությունների ելնելով որ փորձում են հասկանալ մեր խոսքը կամ մեր նյութը եւի փրդա իրենց առիթ է տալիս մտածելու որ իրենք ճիշտ ընթացքի մեջ են եթե ինչպես նշեցինք իրանց պատկերացմամբ մեռած տեղում չեն գտնվելու եւ դրա համար հիմա այդ եկեղեցում չեն եկեղեցին որպես ինստիտուտ տիրոջից որոշված երկրի վրա ժողով հավատարիմների եւ հավատացյալների դրա մասին պիտի խոսեմ բայց ինչ խոսել եմ այս քննարկման մեջ եթե եղավ ինչ որ հարցեր խնդրեմ լսում եմ սկզբից դրանք որովհետեւ պիտի շարունակեմ արդեն այս թեման կան հարցեր այս ուղղությամբ կան հարցեր չկա բարձ դամը շատ լավ հիմա տեսեք այս խնդիրը որը մեջտեղ է բերվել չի բերվել հենց այնպես այսինքն սրա կարևորությունն այնքանով է մեծ որ համաճարակի պես երբ որ ես շփվում եմ եկեղեցիների հետ ես տեսնում եմ համարյա թե բոլոր եկեղեցներում տարածված չկա այդպիսի եկեղեցի որ իր ներսում ինչ որ մի գայթակղված չունենա ինչ որ մի հատ նեգություն քաշած չունենա եւ այլն որը լքել է այդ եկեղեցին չգիտեմ տարբեր պատճառներով եւ այլն եւ այլն բայց ես ուզում եմ մեծ երկյուղով մոտենանք խնդրին Եվ ես պիտի ընթերցեմ համարներ, իսկ դուք այդ համարները շատ լավ գիտեք, կարող եք նաև գրել, հետո նորից ձեր համար ասենք ընթերցել, վերընթերցել այդ համարները։ Եկեղեցին որպես Քրիստոսի մարմին, որպես հոգևոր կառույց շատ բարձր տեղում է դրված։ Ճիշտ եկեղեցու մասին է խոսքը, քան անհատը։ Դեսեք հիմա հնարավոր է մտածեք, որ կամո իղբարը հակասության մեջ դրեց մեզ։ Անհատը կարևորվում է եկեղեցում։ Ես դա ասացի սկզբից։ Ինչու՞։ Որովհետև եկեղեցին Քրիստոսի մարմին է եղել, լինելով հանդերձ, որ ճշմարտության սյուն եւ հաստատություն է անվանվում։ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին ասում է, որ ինքը զգուշ լինի իր վարդապետության մեջ, ինքը իմանա վարդապետությունը, Աստծո խոսքը, խրատները, հորդորները Պողոսի լավ հասկանա եւ այլն, միտք դնի կարդալու։ Որ իմանա ինքը ինչպես պիտի պատտի Աստծո տան մեջ, որը ճշմարտության սյուն եւ հաստատություն։ Ուրեմն սերիներ, եթե մի հավաքական այդպես միավոր եկեղեցի է կոչվում, ուրեմն այդ եկեղեցուն պետք է ճշմարտությունը, ճշմարտության սյունը երևա, ճշմարտության սյուն եւ հաստատություն, հասկացությունը ինքը նշանակում է, որ Այդ հավաքական մարդկանց այդ միավորը, որ կա, նրանց մեջ իշխում է ճշմարտությունը, համար առաջի տեղում ճշմարտությունն է։ Իսկ մենք գիտենք, որ երբ որ դա տուն է կոչվում, Հիսուսն էլ ասում է, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը, դա նշանակում է, որ Տերը եկեղեցու գլուխ լինելով, Հիսուսը եկեղեցու գլուխ լինելով, այսօր նաեւ երկրագնդի վրա մի հատ սյուն է դրել, որը ինքը անկյունակարն է, որը ինքը այնպես է դրել, որ բոլորը պետք է դրա շուրջ հավաքվին։ Եթե դրա շուրջ չի հավաքված, ուրեմն այդ կառույցը չի կարող եկեղեցի կոչվել։ Եվ հիմա տեսնենք, թե ընդհանրապես Աստծո խոսքը ինչքանով է եկեղեցուն ավելի բարձր կարգավիճակում տեսնում, քան անհատը։ Միանշանակ բոլորս լավ հասկանում ենք, որ որպես անհատ միավորներ մենք ոչինչ ենք։ Այո, կարելի է անընդհատ բերել, աչքը չի կարող ոտքին ասել, ձեռքը չի կարող մարմնի միս անդամին ասել, իմը չես եւ այլ եւ այլն, եւ Պողոս Առաքյալը մարմնի խորհրդով այդպես ներկայացում, բայց արի ուտես, որ Էլիսա քիչ է հետարկրում շատերին, որ իրենք պարտավորված են եւ ոչ միայն պարտավորված են, այլ պիտի հասկանան, որ եկեղեցում պետք է լինեն, հնարավոր է եւ շատերին սա չի բավարարում։ Եվ ես ուզում եմ հիմա շարունակել արդեն համարներով։ Գործ Կարաքելոց 13-րդ գլուխ, առաջի խոսք։ Եվ Անտիոքում այնտեղի եկեղեցու մեջ կային մի քանի մարգարեներ եւ վարդապետներ, ուրեմն շարունակում անունները տալ, ովքեր են դրանք։ Եվ ես էստեղ կանգ եմ առնում։ Ուրեմն եկեղեցու մեջ կային ովքեր մարգարեներ եւ վարդապետներ։ Ուրեմն չկա մարգարե Չկա վարդապետ եկեղեցուց դուրս։ Եկեղեցու տիրոջ մարմնի մեջա որ մարգարեներն ու վարդապետները կան։ Եվ պետք է նախ դրանք ճշտել, որ սա իսկապես եկեղեցի է, եւ հետո նոր մենք պետք է կարողանանք նաեւ այդ եկեղեցու մեջ տեսնել այս պարգևները։ Ուրեմն ես չեմ կարող ինձ մարգարեի կարգավիճակ տալ ինքս ինձանով կամ եկեղեցուց դուրս եղած ինչ որ անհատներով։ Եվ ոչ էլ վարդապետի կոչում կարող եմ տալ ինձ, ինչ որ մարդկանց ասելով։
Եվ եթե որևէ մեկը մարգարեա, եւ որևէ մեկը վարդապետա եկեղեցում, ապա դա ապացուցվում է եւ հաստատվում է նաեւ երկու-երեքի միջոցով նույն եկեղեցու մեջ։ Որովհետեւ մենք կարդում ենք, որ Աստված ինքն է եկեղեցում դնում պաշտոնի այդ պարգևները։ Եվ չկա եկեղեցուց դուրս ոչ հովիվ, չկա եկեղեցուց դուրս ոչ վարդապետ, չկա ոչ ավետարանիչ եւ չկա մարգարե եւ չկա առաքյալ։ Գործառույթները իհարկե, մենք խոսել ենք դրա մասին, որ առաքյալն ու ավետարանիչը օրինակի համար նրանք կարող են շրջել, բայց վերջ-վերջո նրանք ինչ որ եկեղեցու մեջ են։ Օրինակ անցած անգամ, որ ես ասեցի, եթե Դերեկ Պրինսին ասեք, որ եկեղեցուց է, ինքը չի կարող ասել, մի հատ շտկում մտցնեմ։ Այնուամենայնիվ Դերեկ Պրինսը մի հատ միսիա ունի, որը մի քանի հարյուր մարդուց էր բաղկացած, իրա ուսուցչությունը ապահովում են մի քանի հարյուրը։ Եվ ես չեմ կարծում դրանք անհավատներին, եւ դա էլ հենց եկեղեցի է։ Բայց ինքը որևէ անուն դրան չի տալիս, հասկանալի, այս շատ ճիշտ է։ Այսինքն, երբ մենք ասում ենք, որ մեր հասկացած պաշտոնական տերմինոլոգիայով եկեղեցուն որևէ անվան չի հարում Դերեկ Պրինսը, սա չի նշանակում, որ իրա շրջապատում եղած հոգիները, որոնք իր ուսուցչությունը ապահովում են, նրանք եկեղեցի չեն։ Իհարկե եկեղեցի, ես Մոսկվային, որ հանդիպեցի Դերեկ Պրինսին, որ իրա գիրքը առաջինը ասել եմ ես եմ թարգմանել, Աստվածաշունչ ինքնուրույն սերտելու ձեռնարկը, ես իրա հետ տեսա բավական մարդիկ, հոգևոր մարդիկ, տպագրական գործը պատասխանատու ուներ, խմբագիր ուներ, եւ ինքը, երբ որ ես իրա մոտեցա, իրան ասեցի, որ գիրքն արդեն պատրաստ է, սպասում ենք երբ եք տպագրել, ինքն ասեց այդ հարցերով մոտեցեք այսինչ պատասխանատուին, մոտեցա, ասեցին արդեն գիրքն ուղարկել ենք ճանապարհին, պիտի գա Գրասնադար եւ այլն։ Սա շատ հրաշալի է, եւ ես ուրախանում եմ սա վկայելով, ինչի համար, որ այս մարդու կյանքում սատանան ուղղակի շփոթվել էր, եւ սատանան շփոթվում է այսպիսի այս կարգի սպասավորներից, որտեղ նրան հեշտ է պիտակավորել ինչ որ անունով եկեղեցների եւ դրանց որպես աղանդավորներ հալածելու, բայց սրանց չի կարողանում։ Գախինգակ հիմա այս ծառայությունը, որի մեջ գնում ենք, ինչի է իսկապես դժվարությամբ ընկալվում շատերի կողմից, որտեղ կարողացել է հակառակորդը ստանդարտ մի հատ ինչ որ գաղափարի բերել եկեղեցներին ու հարանվանություններին, եւ երբ որ քեզ հարցնում են դու, որ եկեղեցուց ես, ես ասում եմ, Քրիստոսի եկեղեցուց եմ, որ քրիստոնյա եմ, ես էլ Քրիստոսի աշակերտների հետ եմ շփվում, սկսում են արդեն իրանք շփոթվել, ես ինչ ասում ես մարդ։ Մենք եկեղեցու անունն ենք ուզում, իսկ ինքը մեզ անուն չի ասում։ Այստեղ անհատականության վրա ձեր ուզում եմ շեշտադրել, կարողացեք պահպանել ձեր անհատականությունը Քրիստոսում։ Եվ այստեղ պիտի նշեմ, շատ շատերը վախ ունեն, երկյուղ ունեն, բնավ ճամփեն ճիշտ է թե չէ։ Այմա որ կամ իղբարը որ ցենց ասում է բայ, որ եթե հանկարծ եթե ես սկզբունքը ես էլ ընդունեմ ուր կտանի ինձ սա։ Սեներ, երկյուղ, վախ, սարսափ, այս են մարդկանց հատկանիշներն ա, որոնք հաստատուն չեն Աստծո խոսքի մեջ։ Աստծո խոսքը մեզ ազատագրում է դրանցից։ Ճշմարտությունը պիտի գիտենաք, եւ ճշմարտությունը ձեզ ազատ պիտի անի, բայց եթե ճշմարտության գիտությունը քեզ ազատ չի անում, քո անհատականության դու չես կարողանում քայլ անել եւ հաղթահարել են կարմիր գիծը, որ քո առաջ դրվել է, քո հարանվանական սկզբունքները եւ այլն եւ այլն, դու ճիշտ որ միշտ պիտի երկմտանքի մեջ ընես, կասկածների մեջ ընես, իսկ մենք հաստատ գիտենք ուր են գնում եւ ինչպես են գնում, փառք Տիրոջը դրա համար։ 11-26-ը գործկարակելուցի մենք կարծում ենք այսպես ար։ Եղավ, որ նրանք մի բոլոր տարի ժողվում էին եկեղեցու մեջ, եւ շատ ժողովուրդ էին սովորեցնում, եւ աշակերտներն առաջ Անտիոքումը քրիստոնյա անվանվեցան։ Դու որպես անհատ, դու քրիստոնյա կարող ես լինել միայն եկեղեցու մեջ։ Եթե դու քեզ որպես անհատ, անհարգի պատճառով, քեզ զատել ես եկեղեցուց ու քեզ մտածում ես, որ դու քրիստոնյա ես, դու մոլորվում ես, դու մոլորված ես։ Այստեղ գրված է, որ նախ դու պետք է աշակերտ լինես, իսկ աշակերտը պիտի վարդապետ ունենա, ուսուցիչ, որ պիտի սովորի, երկրորդն էլ դա պիտի եկեղեցում լինի, եւ հենց այդ եկեղեցում մեջ էր, որ աշակերտները քրիստոնյա կոչվեցին։ Եվ այսպես ես նայել եմ ասում, բայց սա էլ եմ կարևորում, որ դուք միանշանակ իմանաք, որ եկեղեցին, Տիրոջ հաճելի եկեղեցին, ինքը ինստիտուցիոնալ առումով այն միջավայրն է, որում ներկայանում է Տերը, ոչ թե միայն, ասենք, առանձին ինչ որ անհատներ, տեսեք, բերեց, իրա հոտին խառնեց գառնուկը, չէ, 99 կային, են մեկը մոլորվել էր, բերեց խառնեց հոտին,
եւ ուրախացավ։ Տիրոջ ուրախությունը հենց այս միաբանությունն է, որի մեջ ինքը իսկապես փառավորվում է։ Տերն ասեց, որ իմանան, որ դուք իմ աշակերտն եք, ինչով, եթե իրարու վրա սեր ունենաք։ Իսկ սիրող եղբայրը քույրը չի կարող էլի մեկ երեսը մի օր տեսած չլինի, լավ, ասենք մի օր չի տեսել, մի տարի, 10 տարի չի տեսնում, հանկարծ ասում է, բայց ես սիրում եմ այդ եղբորը։ Մի ժամանակ իր հետ էր, մի ժամանակ այնտեղ էին, բայց հիմա չեն։ Եմ են կարդում ենք Աստծո խոսքի մեջ, շարունակության մեջ, որ եկեղեցու համար ցանկացած ծառայություն, որ ասվում է, օրինակի համար Ագաբոսը վերկացավ, հենց Երուսաղեմի եկեղեցու մեջ, վերկացավ և ասեց, որ սովա լինելու։ Եվ եկեղեցին գործի անցավ։ Հիմա նա, ով որ եկեղեցում չէր, նա ինքը ինչ անում, տուժում է, չիմանալով, որ այդ արհավիրքը, որ պիտի գա, մարգարեություն է եղել, ինքը հաղորդ չի դրան, և տեյակ չի ինչ է սպասվում։ Շարունակությունը լսենք, 12-28-ը առաջի Կորինթացից, այսպես է ասում. Եվ ոմանց դրավ Աստված եկեղեցում առաջ առաքյալներին, երկրորդ մարգարեներին, երրորդ վարդապետներին, հետո զորություններ, հետո բժշկության պարգևներ, օգնություններ, կառավարություններ, այլևայլ լեզուներ։ Եվ ներկայացում է, բայց այս ամենը ինչ են կարդում, եկեղեցում, Աստված եկեղեցում դրավ։ Չի կարող մեկը եկեղեցուց դուրս ունենալ այս ծառայությունը, ինչի համար, որովհետև այդ բոլորը եկեղեցու շինության համար է, Քրիստոսի մարմնի համար է։ Ոչ մեկը հենց այնպես պարգևի չի առնում ու ասում, դե Տեր Հիսուս, ես գնացի շնորհակալ եմ, ասանց հետո կապրեմ քո կամքի համաձայն, իմ գործը չեն մնացածը։ Եփեսացից 3:21-ը լսենք, նրան փառք լինի եկեղեցումը, որ Քրիստոս Հիսուսումն է, ամեն դարերում, հավիտյանս հավիտենից, ամեն։ Սա շատ լուրջ համար է, խնդրում եմ նորից լսենք և փորձեք հասկանալ։ Եկեղեցի, եկեղեցի ասելով չի մենակ խնդիրը, մենք մի քիչ ավելի խորն ենք գնում։ Ուրեմն Հիսուսին փառք լինի որտեղ։ Այստեղ փառաբանության աղոթքի եզրափակող խոսքերա, կարծես առաքյալը ասում վերջի այս գլխում, երրորդ գլխում։ Նրան փառք լինի որտեղ։ Եկեղեցումը։ Բայց դու եկեղեցուց դուրս Տիրոջն ասում ես փառք ես, եկեղեցումը, եւ շարունակում է, որ Քրիստոս Հիսուսումն է։ Տիրոջ փառքը լինի եկեղեցում, որ եկեղեցում, որ Քրիստոս Հիսուսումն է։ Եվ սա շխիստ կարևոր է, որ ոչ միայն եկեղեցում փառք լինի Հիսուսին, այլ նաև այդ եկեղեցին Հիսուսի մեջ լինի։ Կողոսացից 4:16-ը լսենք։ Եվ երբ որ ձեզ մոտ կարդացվի այս թուղթը, Լավոդիկիցների եկեղեցումն էլ կարդալ տվեք, և որ Լավոդիկիայի եկածն էլ դուք կարդաք։ Այսպիսով առաքյալն ասում է, որ դու կարող ես ինքնուրույն էլ կարդալ, հիմա ունես ես թու ավետարանը, այն ժամանակ չկար ամբողջական ավետարանը, երբ որ սա գրում էր Պողոս առաքյալը։ Բայց մենք տեսնում ենք, Պողոս առաքյալը շեշտում է, որ նոր կտակարանը, այսպես ասենք արդեն, այդ թղթերը կարդացվի եկեղեցում։ Ինչի համար կարդացվի։ Կարդացվի, որ լսեն։ Կարդալուց բացի նաև մեկնվում է, լսողը պիտի լսի, ենթարկվի, հնազանդի, որտեղ այնտեղ եկեղեցու կարգ ու կանոն և այլնի մասին խոսակցություն է գնալու։ Աստծո խոսքը շատ վտանգավոր կարող է լինել այն մարդու համար, որ հպարտացած ինքնուրույն առանձին ամենակ սերտում և կարիք չունի գալու եկեղեցի լսելու, իսկ այդպիսիները գնալով շատանում են։ Նույնպես Գործ կարաքելոց երկրորդ գլուխն նայենք, Գործ 2:47-ը, տեսեք, ուրեմն խոսքը գնում է դեռևս ձևավորվող եկեղեցու մասին։ Աստուն օրհնում էին և բոլոր ժողովրդի առաջին շնորք ունեին, և Տերն ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ, այլ կերպ եկեղեցու էր բերում, եկեղեցու մեջ էր բերում։ Ուրեմն փրկվածները ավելանում էին որտեղ, եկեղեցու մեջ, փրկվածները չէին մնում դրսում։ Սա մեկ անգամ ևս զգուշացնում է, որ եկեղեցում գտնվելը խիստ կարևոր է փրկության տեսանկյունից։ 9:31-ը Գործ կարաքելոց լսենք։ Բայց եկեղեցիները բոլոր Հրեաստանի, Գալիլեայի և Սամարիայի մեջ խաղաղություն ունեին, շինվում էին և Տիրոջ երկյուղին հետևում։ Ուրեմն եկեղեցիները Հրեաստանի, Գալիլեայի և Սամարիայի մեջ խաղաղություն ունեին և շինվում էին։ Դու ինչպես ես ուզում կառուցվել, շինվել առանց եկեղեցու։ Այստեղ հավաքական ամբողջ միավորն ասվում։ Եվ Տիրոջ երկյուղին հետևում, և Սուրբ Հոգու մխիթարությամբ շատանում էին։ Հասկանալի է, դու ինչպես կարող ես մխիթարվել Սուրբ Հոգով, եթե Սուրբ Հոգին քեզ եկեղեցում ա ուզում տեսնել։ Գործ 20:28-ը լսենք։ Արդ զգուշ կացեք ձեր անձերին և բոլոր հոտին,
որի մեջ Սուրբ Հոգին ձեզ վերակացուներ դրավ, որ առածեցնեք Աստծո եկեղեցին, որ իր արյունովը ստացավ։ Հիմա դեր մի կողմ այդ Աստծո եկեղեցին առածեցնելու սպասավորների թերացումներին կամ էլ ասենք հաջողություններին, մենք այստեղ տեսնում ենք, որ Տիրոջ արյունը ինչ արել, ով ուշադրություն դարձրեց այս համարին, հապա նորից եմ կարդում. Արդ զգուշ կացեք ձեր անձերին և բոլոր հոտին, որի մեջ Սուրբ Հոգին ձեզ վերակացուներ դրա, որ առածեցնեք Աստծո եկեղեցին, որ իր արյունովը ստացավ։ Այստեղ չի գրված, որ իր արյունով քեզ ամենակ ստացել, եկեղեցին ամբողջությամբ ինքը ստացել։ Ուրեմն երբ Քրիստոսի արյունը քո կյանքում գործում, երբ որ դու եկեղեցու մեջ ես, առաջի Կորինթացի 10:32-ը լսենք. Առանց գայթակղություն տալու եղեք հրեաներին և հույներին և Աստծո եկեղեցուն։ Մայրենեք, ուր բան եք ասում։ Համարը նորից ասեք։ Ուրեմն գործ կարակելոց 10:32, այստեղ գրված է. Առանց գայթակղություն տալու եղեք հրեաներին և հույներին և Աստծո եկեղեցուն։ Պարզվում է, որ անհատը կարող է եկեղեցին, մի ամբողջ եկեղեցու գայթակղել։ Ինչով կարող է գայթակղել? Իր վարքագծով ինքը կարող է նույնիսկ եկեղեցի չհաճախելով, հպարտանալով և առանձնանալով, նախադեպ կարող է ստեղծել, որպեսզի մյուսներն էլ նույն ձևով մտածեն։ Ես չեմ խոսում մյուս բաների մասին, որով կարող էր գայթակղել, ես միայն խոսում եմ եկեղեցու Քրիստոսի մարմնի նկատմամբ արհամարանքի մասին, որ անգամ առաքյալը հաղորդության պաշտամունքի համար ասում է. Քրիստոսի եկեղեցին, Քրիստոսի մարմինը արհամարում եք, երբ որ ասում էր, որ որոշները ինչ եք կուշտեք, մյուսները սոված են և այլն, տուն չունեք ուտելու խմելու, եկել եք հաղորդության ժամանակ կեսը ձեր բերած ողջեքով հաց եք ուտում, ավելի ճող սեղան եք գցել, իսկ մյուսներն էլ նայում են ձեզ, իրանք էլ չքավոր են, այսպես էին դրել։ Կորինթոսում հաղորդությունը սխալ էին հասկացել։ Հիմա առաքյալն ասում է, արհամարում եք Աստծո եկեղեցին։ Պարզվում է, որ այդպիսիներ էլ կան, որ կարող են արհամարել Աստծո եկեղեցին։ Եվ շարունակում ենք, առաջի Կորինթացի 10:4-ը, լեզվով խոսողը իրազն է շինում, իսկ մարգարյացողը եկեղեցին է շինում։ Հիմա մենք այստեղ տեսնում ենք, որ եկեղեցին շինվելու կարիք ունի, և եթե դու եկեղեցում ես չես, ապա քո անհատական լեզուներով աղոտքը քո անձը չի կարող շինել։ Հիշեք, ցանկացած անձնավորություն, որ արդեն իսկ վրիպել է իր հպարտությամբ և եկեղեցում չի, ասել, որ այդ անձնավորության համար լեզվով խոսելը կամ իր աղոթելը և այլն Աստծո հետ լեզվով խոսելը, տվյալ դեպքում մենք տեսնում ենք սա Աստծո հետ խոսքը, անձնավորությունը եկեղեցում է, դրա համար էլ մարգարեությունը եկեղեցին շինում է, մարգարեությունը անհատապես չի մենակ խոսում, մարգարեությունը խոսում ամբողջ եկեղեցու համար, ինչպես պիտի վարվեն, ուրեմն եթե դու քեզ որպես միավոր հանել ես, երբեք Աստված քո համար չի կարող խոսել, որովհետև նրա խոսքը ուղղված է լինելու ամբողջ եկեղեցուն, բայց եթե դու եկեղեցում չես, ուրեմն պարզ հասկացվում է, որ դու մաս ու բաժին չունենալով հանդերձ Տերիսն էլ խոսք չունես։ Խնդրեմ, շատ անգամ ենք սա լսել, 14-րդ գլուխ, 34-րդ խոսքից, ձեր կանայքը եկեղեցներումը լուր կենան, որովհետև նրանց հրաման չկա խոսելու։ Հիմա ոչ միայն այսքանը, այլ նաև շարունակության մեջ պարզ ասվում է այդ մասին, բայց եթե մի բան կամենան սովորել, թող տան մեջ իրանց մարդկանց հարցնեն և այլն։ Հիմա սիրելիներ, այստեղ մի հատ կարևոր հարց է առաջանում, ոչ միայն այս մարդիկ կանայք սովորեցնում են, այլ հոյուներ էլ են։ Հիմա ինչպես հասկանանք, գրված է կանանց իրավունք չկա սովորեցնելու, բայց այդ կանանք նույնիսկ ոչ միայն սովորեցնում են, այլ հովիվներ է։ Եփեսացի 1:22-ը լսենք. Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ, և նրան գլուխ դրավ եկեղեցուն բոլոր բաների վրա, որ է նրա մարմինը, այն լրումը, որ ամեն ամենի մեջ լրացնում է։ Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ, և նրան գլուխ դրավ եկեղեցուն, Հիսուսը եկեղեցու գլուխն է։ Այս նյութը բոլոր նրանց համար է, իմ ունկնդիրներիս, որոնց մեծամասնությունը համարյա թե եկեղեցներ չեն աճախում, և այս կարգավիճակում իրանց համոզել են, թե ճիշտ են ապրում հիմա, և Տիրոջն են պատկանում, ոչ, հազար անգամ ոչ։ Ես հարց եմ տալիս այդ մարդկանց,
Արդյոք նրանց գլուխը Քրիստոսն է։ Այստեղ շատ բարձ գրված է Քրիստոսը եկեղեցու գլուխն է։ Եկեղեցու գլուխն է, չի կարող Աստծո խոսքը հակասել ինքն իրան։ Եվ եթե այրը տղամարդը հոգևոր իր գլուխը Քրիստոսն է, ապա ինքը եկեղեցուն պիտի լինի, որ այդ գլուխը իր գլուխը լինի։ Որ է նրա մարմինը, այստեղ բարձ նշված է։ Հիմա դու քեզ մարմնից զատել ես, առանձնացրել ես, հլը հերիք չի, դու էլ ասում ես, որ իմ տերն է Քրիստոսն է, ես իրան պաշտում եմ, ինքն ինձ հայտնություն է տալիս, երազ է տալիս եւ այլն եւ այլն։ Գամոյբեղ, բայց մի հարց կարող եմ սրանից կապված։ Լսում եմ ձեզ։ Երբ որ ձեզ լսող ունկնդիրներից շատերը, ասենք թե 10 հոգի լսել են ու ուզում են իսկապես գնալ եկեղեցի, որ չեն գտնում, ձեր մոտ կարող են գալ։ Ես ասել եմ, մեր մոտ մենք իրանց հետ աշխատանք ենք տանում, խոսում ենք, իհարկե կարող են, բայց ինչքան որ ես ասենք այսօրվա դրությամբ շփվել եմ, դեռևս շատ քիչ մարդիկ են ինձ հանդիպել, որոնք ճիշտ շարժարիթով են լքել այն միջավայրերը, որում եղել են իրենք։ Խորքային առումով դեռևս չեմ տեսել այն մարդկանց, որոնք Քրիստոսում ավելի որպես աշակերտ աճել են ուզում, բայց ինչ խոսք, մենք միշտ բաց ենք բոլորի համար։ Այո, որովհետև լսում ենք էլ կողքից կամ այստեղ էլ ես էլ որ խոսում են, ասում են, դե հա, դե ասում եք մի գնա եկեղեցի, բայց ճշմարիտ եկեղեցի չեն գտնում, որտեղ գնում ենք մի բան սխալ, եթե ոչ շատ։ Տեսեք, ես անցած անգամ այդ մասին ասել եմ, հայտնության 7-ը եկեղեցիներն էլ տկարություն ունեն, մենք չենք ասում, մենք չունենք խնդիրներ, բայց ճշմարիտ եկեղեցին նա չի, որ ինքը խնդիր չունի, ճշմարիտ եկեղեցին այդ խնդիրները ընդունում է եւ այդ խնդիրները շտկելու վրա աշխատում է։ Այ քիչ առաջ ես ինչ ասեցի, այո, որ մենք աճում ենք, մենք միչեւ Քրիստոսի գալը մեր կյանքի վերջը մենք շատ բան ունենք։ Ես ձեզ ասել եմ, չէ՞, որ ունեմ մի քանի տասնյակի հասնող, եթե ոչ հարյուրի հասնող հարցեր, որ Սուրբ Գրքից իմ մոտ նշել են, որոնց պատասխանը չունեմ։ Այդ տարածյունեն անցած անգամ խոս գնաց, առիթից օգտվելով ասեմ, ես սովորում եմ, ես կարդում եմ, ես Աստծո խոսքի վրա շատ եմ տալիս ժամանակ։ Օրինակ, խոս գնաց նրա մասին, որ երբ որ Դավիթը Բերսաբեին իր մոտ ընդունեց, Բերսաբեն չուներ ոչ մի զավակ։ Մինչդեռ ես Նաթանի Մարգարեից առակը, որ մեկնեց, դա սոսկ առակ չէր իմ համար, այլ ես փորձեցի հասկանալ, որ Ուրիան ունեցել է զավակներ այնտեղ։ Բայց ինձ հետաքրքրեց նաև սա, արդյոք ինքը Բերսաբեն բացի Սողոմոնից ուրիշ զավակներ ունեցավ։ Իհարկե այդտեղը ես չէի հանդիպել, բայց երբ որ հանդիպեցի, իմ համար զարմանալի էր, որ Բերսաբեն ունեցել է նաև էլի 3 զավակներ Դավիթից, որոնք մի տեղ են հիշատակված, ուրիշ տեղ չի հիշատակված իրանց մասին, նրանք ոչ մի կառավարության մեջ չեն եղել եւ այլն եւ այլ։ Հիմա աճում ենք, սովորում ենք, բայց սա մեկ անգամ եւս հաստատում է այն գաղափարը, որ մենք արդեն արտահայտել ենք, այսինքն ոչ մի հերքում չկա իմ նախկին ասածը, այլ ավելի է բացում Աստծո խոսքը, երբ որ մենք մի տեղից բռնում ենք գծիկը, անպայման ծայրին հասնելու ենք։ Ահա դե ինչու ես ուզում եմ ասել, որ մենք բոլորս էլ սովորում ենք, աճում ենք եւ մեծ սիրով պատրաստ ենք ընդունել ցանկացած եղբոր եւ քրոջ, ցանկացած եկեղեցուց, եթե իրապես շարժարիթները ճիշտ են։ Բայց եթե հիմա ասենք կան հիմնականում ասենք այս հարցերը, մեկն ասում է, գիտեք ինչ կա, այնտեղ բժշկություններ կան, հրաշներ կան, մեկի ասենք պրեարից, եթե այսպես նախապատվությունը դա է, եւ դա է համարում ճիշտ եկեղեցի, մյուսը համարում է լավ փառաբանության երկերը, մյուսը համարում է գանձանակի առատություն, օրինակի համար։ Հիմա եթե մենք ստուգենք այդ մարդու շարժարիթը որն է, ինչն է ինքը համարում, իսկ մարդը զրուցում է, խոսում է, մենք հասկանում ենք եւ իրան տրվում է ժամանակ, եթե ինքը այդ ժամանակի մեջ կարողացավ իսկապես համարել, որ ինքը գտել է իր տեղը, փառք Աստծո, եթե ոչ, արդեն իր գործն է, որովհետեւ մենք ոչ մեկին էլ ոչ ստիպում ենք, ոչ էլ ասենք պարտադրում ենք մեր սկզբունքները, մենք ազատ ենք ամենքի հետ շփվելու, հաղորդակցվելու։ Ասեմ ձեզ հետ էլ, որ դու գիտեք իմ սկզբունքը, որ Աստվածաշնչից է բխում, որ տնային եկեղեցիները միշտ էլ համարվել են ճիշտ եկեղեցիներ, գոնե ասենք կազմակերպչական առումով, եւ ես կարիք չեմ ազգում, որ մի տան մեջ հավաքենք 100 հոգի, 1000 հոգի, 200 հոգի, մենք կարող ենք 1000 անդամանոց եկեղեցի ունենալ եւ 20-ից ավել տներում ժողովներ անել, սա Սուրբ Գրային է եւ խնդիր չկա։ Այդ իմաստով թող ոչ մեկը, այսպես ասած, այդ ակնկալիքով չգա, որ մենք մի օր մեծ աուդիտորիայով պիտի հասարակության մեջ Երևան, չէ, որպես ուսուցիչ են այսօր էլ ինձ զանգել են, բայց մենք ձեզ սպասում ենք, երբ եք գալու։ Ես ասեցի, որ պատրաստ եմ գալ, եթե ձեր լսարանը ունեք, գան ձեր, բայց ես այդտեղ ընդամենը գնում եմ որպես հյուր, որպես սովորեցնող ու հետ եմ գալիս, իրանք ունեն լսարան, իսկ որպես եկեղեցի, որի հոյվն եմ ես, երբեք ու երբեք
Աստծո խոսքից դուրս ես որևէ սпасավորություն կազմակերպչական առումը ոչ մեկի վզին չեմ փաթաթի, որ դու գիտեք այս ժողովարանը այստեղ պետք է գա։ Չկա նման բան։ Տներում պետք է ժողովները լինեն։ Հիմա եւ սա էլ է հակառակորդին սայթակեցնում, նրա ամբողջ վախը որն է եղել, որ տնային եկեղեցիները ոչնչացնի։ Ինչի՞, որովհետեւ տնետուն ավետարանչությունը ավելի հզոր ավետարանչություն է։ Քան թե միտեղ բոլորին հավաքել եւ ասել սա է ձեր տեղը, ըստեյության ավետարանչությունը արգելված է այսօր։ Շատերը չեն հասկանում, որ ավետարանչությունը արգելված է։ Իսկ ով իրանք ունի իմ խղճի վրա դնել օրենք ու ասել քո խղճի մեջ, քանի որ դու Հիսուս ես դավանում, արի գրանցվի։ Ոչ, իմ խշմտանքը թույլ չի տալիս, որ իմ դավանանքը, իմ հավատքը ես բերեմ ձեր օրենքի տակ դնեմ։ Եվ ձեր օրենքով շարժվում ու ես մտածեմ, որ այսպես է ճիշտ երկրպագելը, որովհետև ինձ այսպես են թելադրել։ Դրա համար ուզում եմ ասել, որ սանք հարցեր են, որ եթե մարդը ինքը ինչ որտեղ չգիտի բան, մենք սովորեցնում ենք, ասում ենք, սա է Աստծո խոսքը պահանջում, եւ շատ կարեւորում ենք վերջի վերջը, որ անձնավորությունը ոչ թե հովի ետևից գնա, հովի ձայնը լսի, այլ այն ուղղությունը վերցնի, որ հովը անձին պիտի սովորեցնի Աստծո հետ հաղորդ լինել Քրիստոսի ձայնին։ Սուրբ Գիրքը չի ասում, որ դու հարատև ու հավիտյանը պիտի հովին լսես եւ հովից սովորես, գրված է վերջին օրերում ամենքն Աստվածանից սովորած կլինեն։ Եսայի 28-րդ գլխում շատ պարզ այդ մասին նորից ակնարկա գնում, թե անձնավորությունը իսկապես ինչպես պետք է Սուրբ Հոգու ձայնը լսելով, որ գրված է, ու մենա գիտություն սովորեցնում, ու մենա քարոզ հասկացնում, կաթից կտրվածին, ստինքից քաշվածին եւ այլն։ Այսօր Աստված քո կյանքում, իմ կյանքում Սուրբ Հոգին բերել է մեր մեջ ինքը, որպեսզի մենք նա որ պետք է, որովհետև ասում է, սա է հոգնածին հանգստացնելու միջոցը, բայց ակավին էլի չեն լսում։ Եթե հոյվը քեզ չի օգնում, որ դու Աստծո ձայնը լսես, դա հովություն չի արդեն։ Եթե դու շարունակ պարտավորված ես իրանից սպասավորություն ընդունելու, խոստովանվելու անընդհատ եւ այլ եւ այլ եւ այլն, սա մի հատ վիճակ է, որ կաթնակերությունից ավելին չի ընդամենը։ Բայց հաստատուն կերակուրը հաստատ քոնը չի, որովհետև դու չես որոշել անձամբ Տերիցը իրա ձեռքից ասենք սնվել։ 3-ի 21-ը քիչ առաջ լսեցինք, եւ սա մեկ անգամ եւս մեզ բոլորիս համոզում է, որ իսկապես եկեղեցին որպես կառույց Քրիստոսի մարմին յուրաքանչյուրիս համար պարտավորեցնող է։ Եվ այս իմաստով Աստվածահաճույք ցանկացած ընթացք Աստված իրա եկեղեցու մեջ է ուզում տեսնի, մեզանից յուրաքանչյուրիցս։ Ես պիտի ասեմ, որ վիրտուալ չագերտավոր ասած վիրտուալ եկեղեցու գաղափարը, որ այսօր համացանցում ասենք շատ-շատեր, ինչպես դուք այսօր հաղորդակցում ես, սա էլ է եկեղեցին, ես փորձեցի Սուրբ Գրքով հասկանալ, ասում եմ, Տեր Աստված, լավ, այսօրերին աշխարհի այն մի ծայրից, օրինակ, ասենք քույրերը Ամերիկայից, եղբայրը Բելգիայից, եղբայրը Ռուսաստանից, այն մի տեղից, ինչպես որ հիմա կան, հաղորդակցվում են, հիմա սա եկեղեցի է թե չէ, ինչպես վարվենք այս դեպքում։ Եվ գիտեք ինչ հետաքրքիր բան Աստված ինձ հասկացրեց։ Եվ Պողոս Առաքյալը փաստորեն ցույց է տալիս, որ տարածությունը չի կարող խանգարել, որպեսզի եկեղեցի լինեն։ Տեսեք, ասում է, իմ եւ ձեր հոգու մեկտեղ հավաքվելու ժամանակ այսպեսին մատնեք Սատանային։ Սա ի՞նչ է ուզում ասի Պողոսը։ Լավ, համացանցը չկա, ինտերնետ չկա, մեսենջեր չկա, Facebook չկա, չգինեմ, WhatsApp չկա, որ մարդիկ էլի վիզուալ իրար տեսնում են հաղորդակցում, բայց նամակով Պողոս Առաքյալը ինքը շեշտում է, որ ես այդտեղ եմ։ Այսինքն այս տարածության խնդիրը այն ժամանակ էլ էր լուծված։ Եվ այստեղ էականը սա չի, որ 1000 հոգի մեկտեղ լինեն, բայց 2-3 հոգի իրար սրտով մեկ եղած չլինեն։ Այստեղ խնդիրը տարածության մեջ անգամ մեկ սիրտ, մեկ հոգի լինելն է, որը հնարավոր է։ Եվ հիմա նորից վերադառնում եմ այդ գաղափարին, սիրելիներ, մի փոքր էլ դրա մասին խոսեմ, որովհետև այնի համարներ կային, դուք կարող եք ինքներդ ինքներդ էլ կարդալ։ Ես կարծում եմ, այս համարները բավական էին, որպեսզի մենք հասկանանք, որ մեծ մոլորությունը, երբ որ մարդը իրան որպես միավոր զատում է եկեղեցուց, 10 տարի, 20 տարի թեկուզ լինի եկեղեցու, ուրիշ բան, որ քեզ եկեղեցուց դուրս անեն, որովհետև գրված է, իրան ժողովարաններից դուրս կհանեն քեզ։ Սա էլ կա։ Ինչի իրանց ժողովարաններից, որովհետև Տերը ժողովարան չունի երկրի վրա։ Դրա համար ասում է իրանց ժողովարաններից։ Ոչ մեկը իրանց կառուցած ժողովարան թող չհամարի Աստծո տուն։ Տեսնում եք ինչ մաքսիմալ Աստծո խոսքից երկյուղ ունեցող մարդիկ են ու չեն կարող ուղղակիորեն
են ինչ որ սուր գրքից դուրս է դրա տակ ստորագրել եւ ասել դե ոչինչ էլ է սայլը հարմար։ Այսինքն մենք հերոյ ենք հարմարվելու այն իրողություններին, որ երկրի վրա այսօր հնարավոր ավետարանական շարժումը այդ ներկայացնողները հարմարվել են դրան։ Երբեք չեմ հարմարվել ու չեմ էլ պատրաստվում հարմարվել։ Բայց գալիս եմ էլի այդ մի կետին, որովհետեւ 50-ականներից ասեցի կան հոգիներ, որոնք լսում են քարոզները եւ այլն։ Եվ շատ հաճախ ասում են թե ինչի կամ եղբայր, ասենք մեզ ասում ես, որ ժամանակ եք վատնում։ Ինչի համար, որովհետեւ ես այդ մարդկանց մեջ չկայացած անձեր են իրենք, իրենք անհատներ չեն։ Եվ այնուամենայնիվ առանց իրենց հարամվանության փրկություն չեն պատկերացնում։ Միտքս հասկանալի է, ուզում եմ, որ դուք վստահ քայլեք։ Ես ուզում եմ, որ ոչ մի կասկածի, երկմտանքի, վախի, երկչոտության, նույն չեմ էլ ուզում ասեմ սարսափի, որևէ ձևով հակառակորդին տեղ չտաք, լավ խնդիրներ ունեք, աղոթեք, թող Տերը հայտնի անցի ձեզ, դրա համար եմ ես ասում, բոլոր նրանց, ովքեր որ ուզում են մասնակցել մեր մեջ, ես միշտ կոչ եմ անում իրանց, ասում եմ, դուք նույն հոգին ունեք, դուք կարող եք աղոթել Տիրոջը և Տերը կարող է ձեզ շատ պարզ ասել, դուք ինչպես վարվեք, դուք դա կարող եք անել։ Եվ ինչքան մարդիկ կան, որ իրենք կարող են վկայել, որ իսկապես այդպես առաջնորդվել են այս սպասավորության մեջ, թե իրենց համար ունեն վկայություն, թե ինձ համար ունեն վկայություն, և մենք ընդանում ենք Փառք Տիրոջը այնպես, ինչպես որ ասենք ավետարանում մեզի Աստված հասկացրել է։ Չգիտեմ, ես կարողացա այս վերջի հատվածում այնուամենայնիվ ձեզանից որոշների նորից բերել են գիտակցման, որ այդպես չի, որ աշխարհում ընդունված է, էլի, որ խելոք գարն ինչ անում, այտենց չի սիրաներ, այդի աշխարհում ա տենց, այդի նենց կոպիտ ասած աֆիրիստավարի միատ խոդա, որ խելոք գարը յոթ մորդից ա ուտում, սենց ասեն, որ բոլոր էլ դիմանակ, պետք ա յուրաքանչյուրը իր տեղը ճշտած լինի։ Այո, շնորհակալ ենք, գոհ ենք, մենք Փառք ենք տալիս Աստծուն նախկինում մեր վրա աշխատած բոլոր սպասավորների համար։ Եվ հիմա թող Գևորգ եղբայրը հիշեցնի տարեմուտին են երեք պատգամները, որ ասել եմ տարին անցավ պիտի ձեզանից հարցնեմ։ Հիշում եք են երեք պատգամները, որ ես ձեզ տվել եմ, տարին ավարտվում ա։ Եվ ես ուզում եմ, որպեսզի դուք ինձ հիշեցնեք, ինչ երեք պատգամներ են, որ տարվա վերջին ես ասել եմ պիտի հարցնեմ ձեզանից։ Հիշում եք, դա ասել եմ տարվա սկզբին, հունվարի։ Այո, լսում եմ, Գևորգ։ Առաջինը, հիշում եմ, որ ասեցիք ինչպեսի ուրախություն, որ դուք ունենաք երկրի վրա, թող ոչ մի ուրախություն ստվեր չկծի ձեր ասո որդի լինելու ուրախության վրա, առաջին է դա։ Մեկ, լավ, հիմա դաթարի թող մեկ ուրիշն էլ հիշեցնի ուրիշ մի կետը, ես վստահ եմ մնացածն էլ կասես, Գևորգ եղբայր, ով կարող ա շարունակել։ Ուրեմն առաջինը սա էր, ինչպիսի ուրախություն որ ունենաս, ինչպիսի հաջողություն ունենաս երկրի վրա, թող այդ ուրախությունն ու հաջողությունը ստվեր չգցի քո Աստծո որդու կարգավիճակի վրա, այսինքն դու այնպիսի ուրախություն ունենաս, որ քեզ ուրախացնողը հիմնականում այդ գաղափարն է, որ դու Աստծո որդի ես, ոչ սպասավոր լինել այդ, ոչ եկեղեցում քո կարգավիճակը, ոչ աշխարհում նյութական հարցերում ունեցած հաջողությունը, նույնիսկ չգիտեմ ամուսնություն ինչ, դրանք բոլորն էլ ուրախություններ են, բայց Աստծո որդու ուրախությունը առաջին տեղում լինի։ Շարունակությունը, երկրորդ մաղթանք ես որն ա եղել, ապա հիշում եք։ Որ երբեք չմոռան կեն աշխատանքը, որ մեր հետ կատարել են հոգևոր հայրերը, սպասավորները, մոտապես ստենց էլի կատարել։ Այո, նույն քո հոգևոր կյանքում ինչ հաջողության հասած լինես, երբեք չմոռանաս, որ քո վրա աշխատանք են տարել քեզանից առաջ եղած սպասավորները, այո, սա երկրորդն էր։ Երրորդը ով կարող ասել։ Երրորդը, որ ինչ որ ընդհանրապես անենք, թե գործով, թե կամ խոսքով, ինչպես եկան էր ասում, որ միշտ մեզ տեսնենք, Զորաստիրոջ առջև միշտ կանգնած մեզ տեսնենք։ Ինչ էլ որ անելու լինես, այնպես գործեցեք, այնպես խոսեցեք, որպես թե կենթանի Զորաց Տիրոջ առջև եք կանգնած, ինչի համար։ Ասեն, ամեն բան անում ենք այնպես, ինչպես Տիրոջ առաջին, որ նախ սրբության կյանքով ապրելու համար։ Երկրորդն էլ դա ավելի մեծ սեր է առաջացնում Աստծո հանդեպ, ու ավելի ենք մոտենում իրեն։ Եվ խիստ կարևոր է մեկ հանգամանք էլ, որ նշել եմ։ Դրանք շատ լավ մոտեցումներ էին, հիմա լսեք, նորից եմ հարցադրումը անում, այնպես գործեցեք, այնպես խոսեք, որպես թե կենթանի Զորաց Տիրոջ առջև եք կանգնած։ Սա ինչ ա բերում մեր վրա առաջին հերթին, օրինակ, ինձ վրա բերում Աստծո երկյուղը։ Եվ ինձ ձերծապահում ինչից, կեղծավորությունից։ Այո,
Եթե ես ինձ միշտ Աստծո առջև եմ տեսնում քայլելիս, ես չեմ կարող մեղանչել։ Որովհետև նրա աչքերը միշտ իմ շավիղները տեսնում են։ Հիմա հարց. Երբ որ ձեր սրտերը դուք քննում եք, արդյոք այս տարվա մեջ սրանցում հաջողել եք, թե թերացել եք ինչ-որ տեղերում։ Սա միանյութ է, որ ձեր անձնակնությամբ, այսօր եթե ինչ-որ մարդկանց մոտ երեկոյա քնելուց առաջ թող խորհեն, մյուսներն էլ, եթե ցերեկը նոր են սկսել իրենց օրը, ապա մի հատ աղոթքով իրենց սրտերը բերեն տիրոջ առաջ և ես երեք հարցերի մասին մտածեն։ Արդյոք իրենք սովորած լինելով ինչ-որ բաներ չեն հպարտացել իրենց նախկին սպասավորների, որ իրենց ունեցածը այդքանն է եղել, այդքան տվել են գոնե։ Արդյոք ինչ-որ բանով չեն ուրախացել, որը ստվերագծել աստուորդու ուրախության վրա։ Եվ երրորդ, արդյոք ամեն ժամանակ էր, որ հաջողվել է իրանց կենդանի աստու առջև տեսնել և մեղքից հեռու լինել և հատկապես աստու երկյուղը կորցնել և կեղծավորություն անել։ Եթե եղել են նման բաներ կամ առհասարակ վրիպել մեղքեր և այլն, վերջիվերջո մեր ցանկացած մեղքը դա է, որ մենք կորցնում ենք այդ գիտակցումը, որ աստու առջև ենք, որ աստված վերևից նայում է։ Եթե թերացել են, կարող ենք մեր սրտերը բերել տիրոջ առաջ և տերը պատրաստ է ներելու։